Vale lui Joe, hılılı Sixer'an. Misyonun Ağuz Arsaplar Atlas Yerkuadı Vecatineri Smek. Oscar'a Türk'ü hayır Ağuz Arsaplar Atlas. Esi nor uğur lavalu mekanizma, esi nor zima. Oski zimonu çandele kuzum arjez dörke. Oski sahmanım kanınaz dağırkinelik uzum asik vurduk çıkart zıroyi. Ha elin çek uzum anek. Asik mi yankamiz. Oski Ağuz Arsaplar Pukhanen karar inka asik. Joe'un anhangistüsün parçarat. Ադրբեջանցի դիվերսանտները ու ոչ թե դիվերսանտ կարան ցիրարիստել անվանեն, էսի իոքով մեզա թող աշխարհը տեսնի, որ Ադրբեջանը դիվերսանտներ ա ուղարկում Հայաստանի տարած, բայց դե չէ, իրանց ֆինանսավորողը ասել է տենց հասեք, ինչ կան հնարավոր ա բացեք, կեղտոտեք, իշխան արժես ներկեք, վիրավորեք, ինչ հասա, ինչ կա վնաս մեր ժողովրդի մեջ կարակ մեր պարակտ ու մտցնեք, դրանով զբաղվեք, ես ուրիշ ոչ մի որակավորում չեմ կարում տամ. Բայց ձեր այդ ֆինանսավորողը պիտի մի բան լավ չի, իր ընկերոջ նկարը Արցախի կառավարության շենքում կախած ու այդ մարդիկ զբաղվում են գիտեք ինչ հարցով, հայ ժողովրդի ըստեյից օգտում են, այդ էլ հենց դժվարությամբ էլ օգտում են դուրս գալ Արցախի տարածքից ու հետ գալը արդեն անհնար ա դառնում. Այսինքն ձեր ֆինանսավորողը տարիներ առաջ որ չի կարացել Արցախը միացնի Հայաստանին, կամ եթե ցանկություն ուներ ուժը անկախություն տար Արցախին, աշխարհում ճանաչելիս դարձնել որպես անկախ պետություն, այս հարցերով զբաղվի, բայց չի զբաղվել հիմա եկել ինչ եք մի հատ էլ որից ահու սարսափ սուտը ստացքի հլզանգի քո բարեկամների սիսյան հարցրը ասա պատները թխչել են, պամպերսը թխչել են, ես խափում ես ժողովրդի մեջ պանիկա ստացում, մտել են ղալատ են արել, մտել են իրանց պատիժը կստանան, ինչ պետնակ կանեն, ես ինչա, ես ինչով եք զբաղվածում ժողովուրդ, չգիտեմ ես որ ասում եմ 5-րդ ալիք նայեք, ես սրա համար եմ ասում, ես չի որ սուտը ասում, մտել ա թուր, բայց մեկնաբանման ձև կա չէ, բայց մատուցելու ձև կա չէ, ես ինչ ձև ա, մենք դարձել ենք սենց բան էլ հավեր ենք դարձել, իրանք էլ փուրքերն էլ ակլորներ